Az gene avtan gücün kusaksan nahağa garnik İsa Gulyan'ı kartsum e vor Hayastanum popokhut'una irakanasnelu ճիշտ ժամանակն է։ Նա կառավարության նոր ղեկավարի նշանակումը համարում է կառավարման համակարգի փոփոխության նոր փուլի սկիզբ։ Մեկ ամիս առաջ հստակ հայտարարեց, որ ձևավորվելու է ազգային համաձայնության կառավարություն, մեկ շաբաթ առաջ հստակ հայտարարեց, որ այդ փոփոխությունները վերաբերվելու են նախագահի աշխատակազմից մինչև մնացած բոլոր ինստիտուտները։ Եվ հիմա առաջինը դա վարչապետի փոփոխությունն է։ Գառնիկ Իսագուլյանը հույս ունի, որ Հայաստանում կձևավորվի այնպիսի համակարգ, որտեղ Պաշտոնյան տեսնելով, որ այլևս չի կարողանում աշխատել, ինքնուրույն հրաժարական կտա։ Նրա համոզմամբ մինչև հիմա Հայաստանում հրաժարականի ինստիտուտը չի աշխատել, եւ Պաշտոնյաները հրաժարական են տվել, երբ նրանց ասել են։ Եվ եթե այդ փոփոխությունների դինամիկան լինի դրական ու աճող, ապա իշխող քաղաքական ուժը դրանից հետո հնարավորություն կունենա գալիք ընտրություններում արձանագրել հաջողություն, այլապես կձախողեն եւ իրենք եւ մենք բոլորս։ Ազգային անվտանգության կուսակցության նախագահը կոչ արեց չտրվել այն հայտարարություններին, թե նոր վարչապետը ռուսական կողմնորոշում ունի։ Կարեն Կարապետյանին վարչապետը նշանակել Հայաստանի Հանրապետության նախագահը եւ ոչ մի կապ չունի, որ նոր վարչապետը իր կյանքի մի մասը աշխատել է Ռուսաստանի Դաշնությունում։ Զորափարյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։